Պարոն Դումանյան, ըստ բարձրագույն կրթության մասին նոր օրենքի առաջարկում է, որպեսզի բուհերի կառավարման խորհուրդները ձևավորվեն 9 հոգանոց կազմով, որից 5-ը կլինեն կառավարության և լիազոր մարմնի կողմից, և 4-ը կլինեն դասախոսներ կամ ուսանողներ, ենթադրում եմ պիտի ինտերվեն բուհի ներսից։ Խնդրում եմ հիմնավորել նախ, ինչու է կանգ առել այն համոզման վրա, որ կառավարման խորհուրդները 9 հոգանոց կազմով, որտեղ գերակշռելու են լիազոր մարմնի և կառավարության ներկայացուցիչները, կարող են ապահովել բուհի ինքնավար անկաշկանդ կառավարումը, և երկրորդը, այն 4-ը, որը պիտի ընտրվեն բուհից, քանի ուսանող է նախատեսվում և քանի դասախոս է նախատեսվում, որ կլինեն կառավարման խորհուրդում։ 4-ը, որ առաջարկվում է բուհին, իրենք պիտի որոշեն 4-ից քանի դասախոս, քանի ուսանող, քանի համագործակցող գործատու, դա իրենց է վերապահված, իրենք որոշեն համամասնությունը, մենք չենք ուզում պարտադրել։ Ինչ վերաբերում է խորհրդի թվականակին, կոնկրետ 9 թիվը, հենց 9, այլ ոչ թե 8 կամ 10 կամ 7 և ցանկացած այլ թիվ, շատ բարդ է հստակ անառարկելի հիմնավորել, ինչպես շատ բարդ է գիտականորեն հիմնավորել, ինչու մեր ազգային ժողովի պատգամավորների թիվը պետք է լինի այսքան։ Դա առաջարկ է, կարող եմ ասել ինչն է դրդել վերանայել թվերը և նվազեցնել։ Այսօրվա գործող թվերը 24-32 համապատասխանաբար 50%, այսինքն 12 կամ 16 հիմնադիրի և լիազոր մարմնի կողմից և համապատասխան բուհերի կողմից, շատ բարդ է, եթե ընտրել, առաջարկել այդքան մարդկանց, որովհետև մեր բուհերի քանակը բավականին մեծ է, գիտեք, որ Հայաստանում ոչ միայն մասնավոր բուհերն են թվականակով անբնական շատ, այդպես էլ պետական բուհերը, մեր փոքրիկ հանրապետության համար այդքան բուհը իմ խորին համոզման ունի առանձին միավորներ, մասնագիտությունների մասին չի խոսքը, առանձին գործող բուհեր։ Բավականին չակերտավոր ճոխություն է և չեմ կարծում, որ դա պարտադրված անհրաժեշտություն է։ Եվ ուզում հիշեցնել ձեզ, որ Հայաստանի Հանրապետության սահմանադրությամբ բուհերին տրված է իրավունք ունենալ ինքնավարություն։ Եվ այս հաշվարկով 9 հոգանոց կառավարման խորհրդով, որտեղ ակադեմիական շրջանակին և ուսանողական շրջանակին տրված է շատ սահմանափակ տեղ ունենալ ներկայացվածություն, սա ոտնահարում է բուհերի ինքնավարության սահմանադրական իրավունքը։ Եվ շատ, դուք հաշվարկներից էիք խոսում, շատ պարզ հաշվարկ է արվել կառավարման խորհրդում ունենալ հնարավորինս շատ մարդիկ լիազոր մարմնի կողմից և կառավարության կողմից, և սրանով նորից եմ կրկնում, վտանգվում է բուհի ինքնավարության իրավունքը։ Հիմա տեսեք, ինքնավարություն շփոթվում է իմ խորին համոզմամբ ինքնավարությունը այլ բանի հետ։ Բուհի ինքնավարությունը սկսվում և ավարտվում է բուհի առաքելությունը իրականացնելու գործնեության մեջ։ Բուհը իհարկե ինքնավար է իր կանոնադրական նպատակները և խնդիրները իրականացնելու գործում։ Իր կանոնադրական։ Ինչ վերաբերում է կառավարիչ նշանակելուն, կառավարիչը ընդամենը պետք է նպաստի բուհի անձնակազմին և ստեղծի ամենակոմֆորտային պայմանները,